Պարոն Սարհատելյան, նոյեմբերի 9-ից հետո անդիմության սա երկրորդ փորձն էր փողոցային պայքարի ճանապարհով հեռացնելու իշխանությանը։ Կարծիք կա, որ եթե փորձը չի հաջողվում, դրանից իշխանությունը ավելի ուժեղանում։ Արդյոք ճիշտ չէ, եթե փորձում եք երկրորդ անգամ եւ չի ստացվում, զիջել ձեր տեղը նրանց, ովքեր կարող են անել դա։ Սովորաբար ասում են, ձեր տեղը զիջեք ավելի վճռականներին։ Ես ասում եմ, կլինի գան նոր զիջենք, թե պետքա զիջենք որ գա։ Այս խոսակցությունը կեղծ օրակարգ։ Մենք գնացքի տոմս չենք գնել, ինչ որ տեղ զբաղեցրել, որ ինչ որ մարդիկ էլ ասում են, իջեք, որ մենք նստենք։ Ձեզ վստահեցնում եմ, որ ընդդիմության և շարժման հիմնական պատասխանատուները, ովքեր էս ամեն ինչի միջով անցնում են, ովքեր էս բեռը կրում են իրենց ուսերին, ամենահեշտ տարբերակը նա է, որ ինչ որ պատճառաբանություններով հրաժարվեն կամ հետ կանգնեն այս պայքարից։ Հաճախ, քանի որ այս թեզերը շատ անձնավորված, ես անձնավորված պատասխանում, նաև հաճախ իմ դեմ ուղված։ Իմ համար, եթե ես մտածեմ իմ ընտանիքի մասին, իմ հարազատների եւ առհասարակ իմ անձնական կյանքի մասին, ամենահեշտ է այսօր հարուրատ պատճառաբանություն բերեի, մեղադրեի սրան, նրան եւ վերջումել ժողովրդին, ու ինչ որ կերպով խուսափեի այս պատասխանատվությունից։ Սա կլինի փախուստ եւ դասալիկություն պայքարից։ Եթե մի պահ տեսնենք, որ մենք անարդյունավետ ենք պայքարում, բնականաբար կհեռանանք, բայց ես կարծում եմ, որ մենք ունենք հսկայական արձանագրումներ, որ այս պայքարը պետք է շարունակվի մինչև վերջ ու հասնի իր հաղթական ավարտին։ Բոլոր այն ուժերը, ովքեր պատրաստ են ստանձնել պատասխանատվություն եւ մտնել այս պայքարի մեջ, մենք իրենց միայն օժանդակելու ենք, միայն օգնելու ենք, որովհետեւ սա մեկ ուժի, մեկ անձի, մեկ քաղաքական կազմակերպության պայքար չի, եւ մեր երկրի առջև կանգնած խնդիրները այնքան խորն են, այնքան մեծ են, որ իրոք անհրաժեշտ է մեծ համախմբում ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ես լավ գիտեմ, ովքեր են քննադատում, ինչի համար են քննադատում։ Առհասարակ, եթե քննադատություններին անդրադառնում ենք, մեր ժողովրդի են հատվածը, ով մեր կողքին երբեմն մեզանից առաջ գիշեր ցերեկ պայքարել է, իրենց յուրաքանչյուր քննադատություն ինձ համար կարևոր արժեք։ Բայց նրանք, ովքեր որևէ բան չեն արել, ու այս ամբողջ ընթացքում փորձել են այս շարժումը պառակտել, իմիջայլոց այս շարժումը մեր ժողովրդի վերջին լույսն ու հույսն է, փորձել են ջլատել, իրենք դա անում են դիտավորությամբ, իսկ մենք շատ հաճախ մեր ատամները սեղմած չենք անդրադառնում, որովհետև ընդդիմադիր դաշտի միասնությունը մեր համար շատ կարևոր է, բայց կգամ յոր դրանց էլ կանդրադառնանք։ Եվ մի անցյալ հարց, պարոն Սարհատելյան, արդյոք հնարավոր չէ ավելի վճռական լինել անցած փուլում, կամ ինչպես տարածված ձևակերպում կա, դիմել կտրուկ գործողությունների անցած փուլում ավելի մեծ հաջողություններ գրանցելու համար։ Մի քանի տվյալ բերեմ, ու դուք գնահատեք շարժումը վճռականություն ունեցել է թե ոչ։ Փողոցային պայքարի օրերին բերմանը ենթարկվել 2500 քաղաքացի, 50 հոգի կալանավորվել, 6 տասնյակից ավել բնակարաններ մեր շարժման մասնակիցների շարժման օրերին իրականացրել են խուզարկություններ։ Շուրջ 150 հոգի անցնում է տարբեր քրեական գործերով։ Ոչ վճռական քայլերի դեպքում հնարավոր է ես պատկեր ունենալ։ Մենք վճռականության պակաս չենք ունեցել եւ չենք ունենալու, բայց երբեք արկածախնդրության չենք դիմելու։ Մեր նպատակն էս պայքարը հասցնել իր արդյունավետ ավարտին, այլ ոչ թե ինչ-որ շրջանակների դուր գալ ինչ-որ նպատակների համար։ Երկրի ուժային կառույցները ԱԾ-ը պետի գլխավորությամբ անհատական ճնշումներ են գործադրել ու գործադրում են մինչև այսօր շարժման մասնակիցների, հավանական բոլոր նրանց նկատմամբ, ովքեր ինչ-որ հնարավորություններով կարող էին օժանդակել շարժմանը։ Հատ-հատ բոլորի հետ աշխատել են, բոլորին սպառնացել են։ Եղել են շարժման մասնակիցներ, ովքեր ստիպված երկիրը լքել են։ Ամբողջ պետական ռեսուրսը իր ողջ ծավալով
աշխատել է շարժման դեմ, այն որ կանգնում էին էկրաների առջև, ասում էին, դե լավ, մեզ անհանգստություն չի պատճառում։ Դες վստահեցնում եմ ու կոնկրետ թվեր եմ ասում, թե ինչ ծավալի աշխատանք են իրականացրել մեր դեմ։ Այդքանով հանդերձ շարժումը կա, ամուր է ու գնալու է իր նպատակների հետևից։ Շարունակելով գործընկերոջս հարցը, անդրադառնանք անդիմության միասնականության խնդրին, իրավիճակը ինչպիսին է, շատերի կարծիքով հաստորեն իր բոլոր խնդիրներով հանդերձ այսօր իշխանությունը թիմ ունի, Նիկոլ Փաշինյանը ունի փաստացի միանձնյա իշխանություն, մինչդեռ ընդդիմադիր դաշտը շատ բազմաշերտ է եւ տպավորությունը երբեմն այնպիսին է, որ իրականում պայքարը ոչ թե իշխանություն ընդդիմություն, այլ հենց ընդդիմության ներսում է, ոչ թե հակառակ դաշտում։ Ձեր կարծիքով ի վերջո հնարավոր է հասնել ընդդիմության միասնականությանը, եւ դուք խոսեցիք նաեւ տարբեր նախաձեռնությունների վերաբերյալ, ինչպիսին կլինի դիրքորոշումը, ուզում եմ անդրադառնալ Էդգար Ղազարյանի նախկին դեսպան նախաձեռնությանը, անկախության հրճակագրի ընդունման նոր օգոստոսի 23-ին նա նոր շարժման մասին է փաստորեն աստար արելու, անկախության շարժում կմիանակ արդյոք եւ առհասարակ ինչ դիրքորոշում ունեք։ Երկրորդ մասին հարադառնամ, մենք շատ հստակ եւ բազմաթիվ անգամ հայտարել ենք, որ բոլոր նրանք, ովքեր այս իշխանությունների դեմ կնախաձեռնեն պայքարի որևէ գործողություն, մենք միայն օժանդակելու ենք։ Ու այդ հարցում մենք շատ անկեղծ ենք եւ շատ բաց։ Էդգար Ղազարյանի վաղ հրավիրվող հանրահավաքին մենք ամեն կերպ աջակցելու ենք, ես ինքս մասնակցելու եմ եւ առիթից օգտվելով նաեւ կոչ եմ անում մեր հայրենակիցներին, որ գան, ներկալինեն եւ պայքարի մասնակից։ Սա մեր անկեղծ եւ հստակ դիրքորոշումն է։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի ընդդիմադիր դաշտին, տեսեք, ինքը բնական է, որ կա մի իշխանություն եւ շատ բազմաշերտ, երբեմն բազմաբևեր ընդդիմություն։ Բայց ինչ է կատարում։ Նախ նաեւ բնական է, որ ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերը փորձում են դիրքավորվել, հավակնությունը ներկայացնում ընդդիմադիր դաշտում լինել ավելի լոկոմոտիվի դեր ստանձնել։ Սրանք դասագրկային քաղաքագիտական պարզ ճշմարտություններ են, որ հասկանալի։ Բայց Հայաստանում ինչ է կատարվում։ Հայաստանում իր ընդդիմադիր կամ իրենց ընդդիմադիր համարող քաղաքական ուժերը ընդդիմադիր դաշտում արևի տակ տեղ ունենալու համար ոչ թե ավելի լավ են պայքարում իշխանության դեմ, որ դիրքավորվեն եւ այս դաշտում լինեն առաջատարը, այլ պայքարում են մեկը մյուսի դեմ։ Փորձելով բարգաբեկել հիմնական ակտիվ ուժերին, փորձում են այս դաշտում տեղ ունենալ։ Իհարկե վերջում իրենք դառնում են իրենց մաքսիմումը կարող է լինել հատուկ հանձնարարություններով դեսպանի կարգավիճակ, որտեղ այդ ճանապարհը հեռանկար չունի։ Նրանք, ովքեր փորձում են դիրքավորվել այս դաշտում հիմնական ուժերին վարկաբեկելով, նորից եմ կրկնում, դրանց վերջը այն է, ինչ որ բացահայտվում է։ Բայց ընդդիմադիր դաշտը շատ կարևոր է, որպեսզի բյուրեղացվի, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերջը հասկանա ով ով է։ Օրինակ, շատ կարևոր է, որպեսզի վերջնական մի գիծ քաշվի այդտեղ, հասկանանք, ովքեր են օրվա իշխանության վարած քաղաքականության պատասխանատվությունը կիսում։ Նրանց մի մասը ինչ է կատարում։ Ըստ էության իշխանության գործակալներն են ընդդիմադիր դաշտում, որոնք առավոտից իրիկում պաշտպանում են օրվա իշխանության վարած քաղաքականությունը, բայց ասում են, մենք ընդդիմադիր ենք։ Դրանք ընդդիմադիր չեն, դրանք հատուկ հանձնարարություններով ընդդիմադիր դաշտում խաղացող գործակալները։ Իսկ այս Նիկոլը այնքան ագահ է իմաստով ու այնքան սինիկ ու լկտի, որ տարիներ շարունակ սրանց օգտագործում է ու դեն չի նետում, որոշներին բացահայտում է, բայց վերջնական դեն չի նետում։ Դրա համար ժամանակն է, որ այս դաշտը մաքրվի։ Մենք պետք է հստակ հասկանանք, ով է այս իշխանությունների վարած քաղաքականության դեմ, ով է կիսում պատասխանատվություն, որտեվ սրանք շատ ավելի վտանգավոր են, կամ Նիկոլը, որտեղ իրանք Նիկոլիս Նիկոլը։ Այս իմաստով շատ կարևոր է ընդդիմադիր դաշտի բյուրեղացման գործընթացը, նորից եմ կրկնում։ Հերիք է ժողովրդին խափեն եւ Նիկոլի հետ խաղեր տան։ Այն ջրբաժանը, որ ասել ենք, այո,
Ստեղ պետք է։ Ինչ է տալի։ Տեսեք, ստեղ էլ է շատ խառը ընդդիմադիր դաշտի ուժերի, գործիչների դիրքավորումները։ Մի մասը չի համագործակցում իշխանության հետ, բայց տունը նստած ոչինչ չանելով, որևէ պատասխանատվություն չկրելով, բավարարում է իր քաղաքական գործունեությունը մեկնաբանություններ գրելով, ըստ հայտնի Facebook-յան ստատուսներով, ինքը իր պայքարը սկսում եւ ավարտում է դրանից։ Իսկ բոլոր այն ուժերը, ովքեր փորձում են եւ այդ փորձելու ընթացքում վերջնական արդյունքներ չեն գրանցում, քննադատությանը ենթարկում այդ ուժերի կողմից, իբրև իրենք ավելի սրտացավ են, իրենք կարող են ավելի լավ կազմակերպել, բայց հետաքրքիր է, որ խուսափում են պատասխանատվության տակ մտնելուց։ Մենք երբեք չենք խուսափել պատասխանատվության տակ մտնելուց։ Այո, փորձել ենք նախորդ հարցին, փորձելու ենք այնքան, մինչև հաջող ենք։ Եթե մեկը գա մեր հետ, մեզանից առանձին կամ որևէ կարգավիճակով ավելի լավ կանի, կգնանք խոնարհաբար կկանգնենք կողք։ Բայց եթե իր չգալը փորձելու են արդարացնեն մեր գոյությամբ ու մեր պայքարով, դա Նիկոլի ջրաղացին ջուր լցելու եւ իր վարած քաղաքականության համար իրենք հավասար պատասխանատվություն են կրում։ Նորից եմ կրկնում ընդդիմադիր դաշտի բյուրեղացումը, անհրաժեշտությունը։ Մենք հետևողականորեն այս ժամանակահատվածում չենք անդրադարձել մեզ տակից հարվածողներին, խփողներին, ինչ-ինչ քաղաքական նպատակով պատվերներ կատարողներին, ատամներս սեղմած, գիտենք ամեն ինչ, բայց դրանց չենք անդրադառնում, որովհետև մեր պայքարի նպատակ այնքան վեհ է, ասես մանր բաներով զբաղվելու ժամանակ չկա։ Այսպես ձևակերպեմ, իրական ազգային ուժերին միմյանց հետ միավորող շատ ավելի կարևոր արժեքներ կան, քան այն մանր մուներ երկրորդական բաները, որոնց համար կարող ենք իրար բսկտել, դրանով ջուր լցնելով օրվա իշխանության ջրաղացին։